Brazilia-i Հայոց թեմի առաջնորդանիստ Սուրբ Գևորգ եկեղեցում Սուրբ Հարության տոնական պատարագը մատուցեց առաջնորդ Նարեկ Սրբազանը։ Եկեղեցին դեռևս նախորդին զարդարվել էր հավատացյալների բերած ծաղիկներով։ Նարեկ Սրբազանը ներկաներին ողջունեց Քրիստոսի հրաշափառ հարության ավետիսով և խոսեց այս տարի Մայրաթոր Սուրբ Էջմիածնում սպասվող կարևորագույն երկու իրադարձությունների՝ Մայրավանքի վերաբացման և Միրոնօրնության արարողությունների մասին։ Սրբազան հայրը նշեց, որ Բրազիլիայի Սուրբ Գևորգ եկեղեցում սրբությամբ պահվում է մայր տաճարի քարերից մի փոքրիկ բեկոր, որպես կենսատու և շնորհաբեր խորհրդանիշ մեր մայր եկեղեցում։ Դիմելով հավատացյալ ժողովրդին, Սրբազանը խոսեց Սուրբ Հարության խորհրդով նորոգվելու և Քրիստոսի պատգամների համաձայն ապրելու անհրաժեշտության մասին։ Նշեց, որ ավետարանի խոսքը մարդկանց սրտերը փոխելու հրաշքներ գործելու և կյանքը նորոգելու զորություն ունի։ Պատգամեց տնօրինակ կատարել և վառ պահել հավատը սրտերում։ Սուսաննա Պետրոսյան, Արամայիս Սարգսակ Սողբաթյան, Եկեղեցական Կյանք։